160 հազար դոլարանոց շխկոցի ձև։ Լսես։ Դիմավորեք 2022 թվականին ծնված Mercedes-Benz G550, ավելի կարճ իաշիկ։ 4 լիտրանոց 416 ձիաուժ ունեցող արկը, որով մարդուն լղճելը բնութագրվում է որպես հետիոտնի անփութություն։ 43 տարի անընդմեջ կուզովը չփոխած ագրեգատ, որի կողքին չինական ավտո կանգնացնելը կդիտվի որպես վիրավորանք։ Մեքենա, որի մեջից պարզապես քստիկ շպրտելը կարող է բերել միլիոնավոր դիտումներ ու լայքեր։ Եվ վերջապես մի մեքենա, հանուն որի շատերը պատրաստ են ծեծել սեփական քեռու տղային։ Այո, ցավոտ է, բայց փաստ է։ Սակայն փաստ է նաև այն, որ այս մեքենան ներմուծել է մեր Վանաձորի մասնաճյուղը։ Ուշադիր, շուկայականից 60 հազար դոլար մատչելի։ Էական չի, կլինես Երևանի, թե Վանաձորի մեր մասնաճյուղում։ Երկու դեպքում էլ կարող ես ձեռք բերել մեքենա ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով առանց կանխավճարի։ Դրա համար էլ արի սիրտ։